Արգելի ընկերներ, երևի բոլորը դա արդեն տեղյակ եք ինչ է կատարվել, որ գիշերը Ադրբեջանը երևարել է կամ առևանգել, պատանդառել, բոլոր երեք տերմիններն էլ համարյա տեղին են, 6 հայզին ծառայողի, լուրը հաստատել է նաև Հայաստանի պաշտպանության նախարարությունը, Գեղարքունիքի հատվածում է տեղի ունեցել, Ադրբեջանը կոորդինատներն էլ անգամ հրապարակել, սա ինչի հետևանքա, հետևանքա նրա, որ երբ մենք ամսի 12-ից սկսած ասում էինք, որ չի կարելի բանակցել զենքով եկողի վրա, զենքով եկողի հետ չի կարելի բանակցել, որովհետև ակնհայտ է, որ այդ բանակցությունը ինքը օգտագործում է ժամանակ շահելու համար, մեզ փորձում էին պիտակել, այնքան խղճուկ են այդ փորձերը, որ չեմ էլ ուզում ասել պիտակեցին, որպես պատերազմ ուզողներ եւ այլն եւ այլն, բայց պարզ էր, որ Ադրբեջանին այդ ժամանակը պետք է ամրանալու համար, ամրացավ ու սկսեց այդ բանակցությունը ինչը ներկայանալ էր, ոնց որում այդտեղ ոնց հասկանամ Ռուստամ Մուրադովն էլ կար, բայց իրանց համար ի՞նչ տարբերություն ով լինի, եթե զենքով իրենք են ճիշտ, արդյունքում մենք 11,000 հեկտար, միգուցե այս տվյալս էլ արդեն հնացել, ավելի շատ կորցրինք, ու հիմա հետևանքներն ենք քաղում, արդեն իսկ, այսինք տրամաբանությունն էլ է հուշում, բայց Telegram-յան մամուլում արդեն իսկ հրապարակումներ եղան, որ այս վերջին ակտով իրենք փորձում են երկրորդ կապիտուլյացիան վերջնականորեն պարտադրել Հայաստանի կապիտուլյանտ դեֆակտո ղեկավարին, որը առաջին հերթին ներառում է սովետական քարտեզով Տաուշի տարածքում եղած նախկին ադրբեջանական անկլավների հանձնում Ադրբեջանին։ Ես շատ կարճ ասեմ, թե ինչ կլինի այդ դեպքում։ Ու հավատացնում ձեզ, որ ոչինչ չափազանցություն չի այդտեղ։ Կլինի այն, որ ոսկեպար գյուղը կհայաթափվի, որովհետև սահմանը և արևելքից և արևմուտքից կդառնա Ադրբեջան, քանի որ ոսկեպարի արևմուտքում, այսպես ասած դեպի Հայաստան, էլի Ադրբեջանը դառնա։ Այդտեղ Հայաստանի մեջտեղում ոնց որ մի հատ անկլավ է։ Այդ անկլավի արևմտյան սահմանը ամբողջությամբ անտառներ են, մինչև դսեղ, այսպես ասեմ, Լորուտ, դսեղ, Ստեփանավան, այսինքն իրենք շատ հանգիստ ոնց որ այսօր են գերեվարել, կարող են մտնել դսեղում, օրինակ գյուղ տատիկիս, տատիկի մոտ Երևանից հանգստանալու եկող մեկին գերեվարել ու ասել, որ ինքը ահաբեկի չէր, ու դրա դիմաց նորանոր բաներ պահանջել, հետո իրենք կարող են չբավարարվել ուղղակի այդ նախկին անկլավներով ու ասել, օրինակ Հովք գյուղը, որը Դիլիջանի Ջևան ճանապարհին է, ասեն դա տվեք մեզ, ինչի Հովքը, որտեվ Հովքը նախկինում ունեցել է ինքը թուրքական բնակչություն, թուրքական անուններ, մի ժամանակ Հախկխլուի է կոչվել, մի ժամանակ ոչ Սամեդ Վուրղուն է կոչվել ադրբեջանցի 20-րդ դարի պոետի անունով, ասեն տվեք մեզ, դա մեր պոետի անունով է, լավ կլներ Ադրբեջանում Թումանյանի անունով գյուղ լներ, բայց մենք ախպերներ ենք, մենք ձեզ կտայինք, ու քանի որ այդ բոլոր դեպքերում ա բարեկամավանը, այսինքն հա գրոտեսկ է, բայց սա իրականություն է, որտեվ եթե դու ինքդ քեզ գրոտեսկի ես վերածում, քո կյանքն էլ ա գրոտեսկ դառնալու, բարեկամավանը կասեն ի նշան հայ ադրբեջանական բարեկամության, ակրաս այդ գյուղի անունը մի ժամանակ Դոստլուի ա եղել, նետո ոնց որ ՀԽՍ գերագույն խորհրդի որոշմամբ դարել ա արդեն հայերեն բարեկամավան, կասեն եկեք այդտեղ բարեկամություն անենք, հայերի մի մասին հանեք ռադարեք, կեսը թուրքեր, կեսը հայերթով ապրեն, ու ադրբեջանցիներ, ու եթե բոլոր կետերում ոնց որ հիմա են հայվանի պես ասում, բա ինչ անենք, բա բայրակթարը, բա նոր պատերազմ լինի, ամեն անգամ այդպես են ասելու, գլխավորությամբ կապիտուլյանտի, ու այդպես հանձնելով գան, ամեն ինչ, քիչ առաջ իմ Facebook-յան ընկերներից մեկն էր լավ գրառում արել, ինքը ուղղակի հիպոթետիկ էր գրել, գրել էր սպասենք, թե երբ է Վրաստանը լոռին պահանջելու, թե եթե դիմադրություն չկա, ինչի չպահանջի, ես գրեցի, որ իրականում Վրաստանը Հայաստանի հյուսիսում, այսինքն Ջիլիզայի հատվածում նոմանվաներ անում է, անասնագողություն էլ անում, հետո ասում է, դե անասունը անցել էր մեզ մոտ, այնտեղ սահմանը հստակ դեմարկացված չի, անտառով անցնում է, բնական սահմանը, իսկ իրենք գալիս են քշերով անտառը կտրում են, մեկ էլ հոպ Վրաստանը ավտոմատ մեծացավ, որովհետև իհարկե հայերի, թուրքերի, հայերի, ադրբեջանցիների դեպքում պատմական թշնամանքն էլ է մեծ դեր խաղում, բայց մեծ հաշվով առաջին քայլը, որ որոշում են քեզնից ինչ-որ բան պոկել, այն է, երբ որ հնարավորություն են տեսնում
Noi n-a egal, haza în ortasut, ksant va canerin. Ien hamaria haestani sahtaras, ka pahanjumain. Un ruben terminasan, șadlav grumas, manșuș, azgain, etnica can, tușna mankneler, derhahum, bet asma himna canener, vine canara voluțiune in tesn. Voce vrea să ne ne lentesc. Iscadre pe jean să ne testăm, nu testăm, pentru că cad din Madrid, nici ce testăm. E mai luțum nerimasov, e idep, și atâta ca canavor, et harță, balav luțum e vorna, himna cano, ce masom, miști, vezi, himna cano, tare să ne înmarti, că e cu azar tasul tăvin, mesc să le ne scărachim meci. Ien sunt ruțeam, ien sunt ticcov. Tu gânați cum întrele, chirianii țarți regluțum. Turkeren lav khoska, ele asma adam var adamların nakhshidir, adam var ki heyvan ondan yakhshidir. Asinken mart ka vor martkutyan nakhshna, zartarankna, isk mart ka vor hayvane iranis nakhshuna. Ne gnatsik zer nakhshunits artsrek, va lutsume vor pti ilni. Kez entretsink asir sakh lav klni, eto Qarabagh hanznir asir Qarabagh tank hangist aprank, eli hangist chen gaprum. Isk en martik ovker yerpekel Ed ahma khutsyan etevis chen gnatse, lutsume lav giten. Es marte piti chlini. Otev khani ink'a ka, espes noranor kapitulyatsyaner en galis. Bats ankam en paragayam yerfor der ink'a ka, der hokhevarum a, te guz michev amsi 20-a, te bet amsi 20-ets etel kara lini, aisink'en sa dratso ishkhanutyun a, dratso ishkhanutyunere misht vayelumen dersi lurj ajaktsyuna u sepakan zhogortnerin djvar a. Ինքնուրույն ուժերով առանց մեկ այլ դրսի աջակցության ազատագրվել է, այսինքն սա գաղութատիրություն է, ուղղակի նեոգաղութատիրություն է, այն աստիճան, որ չի էլ գիտակցվում, այսինքն այս իմ ասածը կարա ինչ-որ ալեգորիայի կամ գեղարվեստական հրապարակախոսության ժանրից էլ թվալ. Քանի դեռ ինքը կա հոգևորումը, պետք է ճնշել, պետք է բացատրել, ստիպել, համոզել, շուխուրանել, աղմկել, միտինգ անել, ճամփա փակել, որ ոչ մի դեպքում չի կարելի այդ երկրորդ կապիտուլյացիան ստորագրել։ Պետք է ինչ-որ մի կետից ի վերջո այդ անտերը կարմիր գիծ քաշել, ասել, «Սյո, բազածի Մոսկվա, ստեղից այնքան չեն գնում»։ Մայիս 27-ն է, վաղը մայիս 28-ն է, 1918 թվին դա արվել է։ Այսինքն, եթե ընկերս լավ էր գրել Վարոժանը, ասում է, եթե Արամ Փաշան ասեր, «Լավ դե, Երևանը տանք հանգիստ ապրենք», չէր լինի ուղղակի։ Հայաստանի առաջին հանրապետություն չէր լինի, միա դել այդտեղ կոտորած կլիներ։ Իրոք, այն մեր այդպես գեղարվեստական գրականության նարատիվի մեջ, որ կա, ասում են, ուզում էին մի հայ թողնել, այն էլ թանգարանում, մոտավորապես այնպես մի բան կանեին, 5000 հայ այստեղից կթողնեին, ասում որ արդեն չէին թողնի, որ 5000-ը գնան, կասեին դուք այնպես պետք է մնաք ռեզերվուարի մեջ, ու վսյո։ Բայց մարդիկ որոշեցին կռվել։ Ինչքան ուզում է այս ազգային պետության դեմ, ոչ էս այս ազգի, այս գաղափարի դեմ թարախով լցվածները ասեն, հա, բայց ու՞մ էր պետք, մեկա դրանից հետո էլի սաղ թուրքական զորքը հեղեղեց Հայաստանը։ Հա, բայց հեղեղեց առանց կոտորացի, որտեվ դիմադրություն էր տեսել, թուրքը մենակ դիմադրության լեզուն է հասկանում ու հարգում ի դեպ։ Մենակ թուրքը չէ, իրականում բոլոր ազգերը ուժն են հարգում, բայց թուրքը հատկապես, որտեվ ինքը սովորա այդ լեզվին, ու եթե դու իր հետ այդ լեզվով ես խոսում, ինքը միանգամից է հասկանում։ Այդ իր հիմնական գործիքն է, դու իրան գործիքա թափեցիր, սյո, ինքը քո հետ հաշվի անցնում։ Ու 18 թվի մայիսին տենց եղավ։ Հա, մեծ հաշվով տեսականորեն իրան կարային էլի շարունակեին պատերազմը, բայց դիմադրության էին հանդիպել, կոտրվել էին։ Հիմա չեն հանդիպում։ Լավ, հիմա 1918 թվից վատ վիճակ է, իհարկե չէ։ Ուղղակի այդ անդեր քաղաքական կամքը չկա, որտեղ իշխանության են տարգաշ, փալաս, վախկոտ, դասալիկ ու մեծ հաշվով այս պետությունը չսիրող աբիժնիկներ։ Հա, հետն էլ պատկաբլուշնիկ։ Ես համոզված եմ, որ երբեմն նաև այս տեսակ խոսքերն են պետք, այսինքն ամեն մարդ պետք է անի ինչ-որ կարումա անգամ վերջի շնչում։ Ես մինչև նոյեմբերյան կապիտուլյացիան էլ այդ օրինակը վերում, որ ասենք անգամ եթե Շուշին ընկավ, ընկնում է, արդեն ընկած է, աղդամ ու կանգնողը պետք է շարունակի կանգնել, քանի կենթանի է կամ քանի այլ հրաման չի ստացել։ Հիմա ես այս պահին այդ աղդամում կանգնողն եմ, այսպես թիկունքումս ամեն ինչ արդեն քանդվում է, ես ասելով նկատի ունեմ մերպես մարդկանց, որոնք իդեպ բնավ քիչ չեն, ուղղակի քաղաքականապես լավ ներկայացված չեն։ Մենք դիշարունակենք ես մեր գործը, մեր ծառայությունը անել, այս դեպքում ասենք բացատրական, քարոշական, ոնց կուզեք դա կոչեք, որը մեծ հաշվով միտված է հայրենիքը պահելուն։ Դուք էլ փորձեք ձեր լսարանին, ձեր բարեկամներին բացատրել, ասել, որ չի ըլնելու խաղաղություն,
Ոտեւ այս հայվանները փորձում են դրանով մարդկանց խաբել, որ այ տեսեք 30 տարի տավուշում մարդիկ օրը արև չէին տենում, թաղումը քշերն էին անում կրակոցների տակ, եթեք ուզում, իսկ հիմա մենք կստորագրենք ու խաղացում կլինի, չի լինի ոչ մի։ Չի լինի, եթե դու քո ձեռը ստորագրում ես, քո պահածողը հանձնում ես, ով պետք է քո հետ հաշվի նստի, գալու են չափալախտա։ Ասենք, հա, կամ այդ բանը, որ ասում են բախի չի Ռուսաստանը բանանում։ Կենցաղային օրինակի ստիպված էլի անցնեմ։ Պատկերացրեք, եսի թաղի ռազմորկա է։ Ու Ռուսաստանը մեր մեծ աղբերն է, մեծ աղբեր են կանչել։ Մեծ աղբեր են կանչել, Ադրբեջանը շարունակում է իր ներկայությամբ մեզ քֆուր տալ։ Ըստ որում մեր է քրֆում։ Ու մենք երշի պես կայնած, ոչ խփում ենք, ոչ գոնե մենք ենք իրան պատասխան մեր քրֆում, ֆռում ենք Ռուսաստանին, ասում ենք, տեսար, մեր քրֆեց։ Մի հատ մեզ կպաշտպանես, արա չի պաշտպանի։ Ո՞վ է ճմոյին պաշտպանում։ Եթե դու քո սահման մտած այսքան հոգով, այնքան հոգով ստատիստիկայի պես արձանագրում ես, այս պայն 500 զինծառայող կա, այս պայն 1000 կա, դու չմո ես։ Ո՞վ պետք է իրա զինծառայողին ուղարկի քո համար արյուն թափելու, չկա տենց բան։ Այս պիտի բացատրի մարդկանց, որ տեսեք, թուրքերը ասում էին 7 շրջանը տվեք Ղարաբաղի, չաշկա լոշկա կլինի։ Իրանք եկան 7 շրջանը վերցրին մի բան էլ ավել, հետո ասին դե հիմա Սյունիքը տվեք, Գեղարքունիք մտան, հիմա Տավուշն են ուզում, ու դրանով է չեն հանգստանալու, ինչի հանգստանալու, դու կհանգստանայիք, մենք 93 թվին հանգստանում էինք, չէ, կարող քարվաճարը վերցինք, ասինք լավ դես, դե դադիվանքն է, իսկ օրինակ Ֆիզուլիում, Ջաբրայլում տենց շատ հայկական հուշարձաններ չկա, անդը չմտնենք, չէ, բրդում ես էթում ա, էդ ա ես աշխարհի կարգը, ասինքն ես աշխարհը ֆիկտիվ կարտեզներով չի, ես աշխարհը ուժով ա, էլ ոնց բացատրեմ, ոնց որ մի աղջիկը հավանես, ինքը քեզ չհավանի, գնաս ԶԱԳՍ-ի թուղթ կեղծես, որտեղ դու ինքը ամուսնացած ես, ու ասես, «Սյո, մենք հետ այսօր ամուսնացած ենք»։ Եթե չեղավ շնորհք։ Այդ թուղթին շո մեկը կճղի, համապատասխան տեղդ կմցնի ու կասի, «Սյո, էլ այդ աղջիկը կողնը չֆռաս 20 կիլոմետր շարավողով արա»։ Հիմա մեր հետ են անում, որտեղ մենք ուժ չենք ցույց տալիս։ Չենք փորձում այդ աղջիկան իրականում գրավել ու պահել։ Մեր դեպքում գրավելու խնդիր էլ չկա, կա հողը, պետք է ուղղակի պահել, եղածը որպես կարմիր գիծ ընդունել, նիշագուն ազատ ու պահել։ Լեսեր, դուք էլ փորձեք այս օրինակներով ձեր շրջապատին լուսավորել, հուսանք, որ մեր գործը արդարա, ոնց որ հայրենական ժամանակ էր ասվում, ու այս անգամ կհաջողենք։